Իրականության սահմաններն անհետանում են, որ դահլիճում թևածի երևակայությունը։ Լուսաձայնային խլահեղ շոու, խորհրդավոր երաժշտություն, անհավանական հնարքներ ու ֆանտաստիկ արկածներ։ Հանդիսավոր բացումից առաջ Տաշիր Արենայում բարեգործական թատերական կրկեսային ներկայացում է Էթերնիա շոուի ցուցադրությամբ։ Հրավիրված է շուրջ 2000 հանդիսատես, սոցիալապես անապահով ընտանիքներ, Արցախից տեղահանվածներ, հաշմանդամություն ունեցող վետերաններ եւ Տաշիր բարեգործական հիմնադրամի շահառուներ։ Вы сегодня увидите загадочное представление. Առեղծվածային ներկայացում եք դիտելու, որի ընթացքում կտեսնեք ծաղրածուների, ակրոբատների, պարողների, ֆանտաստիկ երաժիշտների եւ իհարկե մի բացառիկ տաղանդավոր մենակատարի։ Ներկայացման ընթացքում մենք կիրառել ենք ժամանակակից տեխնոլոգիաներ, ապահովելով շքեղ լուսաձայնային էֆեկտներ, որոնք կզարմացնեն եւ կհմայեն հանդիսատեսին։ Будет красиво. Սպասվում է գեղեցիկ եւ տպավորիչ շոու։ Մեր բոլոր պարողները պրոֆեսիոնալներ են, խորեոգրաֆիական կրթությամբ։ Նրանց շարժումներն ու մարմնի պլաստիկան կփոխանցեն հերոսի հոգեվիճակն ու կերպարի զարգացումը տարբեր դրվագներում։ Շոու ներկայացումը պատմում է լույսի ու խավարի հավերժ պայքարի, հույսի, սիրո ու մարդկային հոգու անսահման ուժի մասին, որն ունակ է հաղթահարել ցանկացած փորձություն։ Ներկայացման մեջ առանձնահատուկ կարևորվել են հատկապես հայկական մշակույթը, շոուի դետալներից մինչև տաղանդավոր հայ արտիստների մասնակցություն։ Երաժշտական ձևավորման վրա մի քանի ամիս աշխատել է հայկական արմատներով կոմպոզիտոր եւ բազմագործիքավորող Վալերի Տոլստովը։ Ի դեպ, ամբողջ ներկայացումն ուղեկցվում է հայ երաժիշտների կենդանի կատարմամբ։ Мы больше 2 лет. Այս շոուի նախապատրաստական աշխատանքներին մենք նվիրվել ենք մոտ 2 տարի։ Այդ ընթացքում փնտրել եւ ընտրել ենք լավագույն ակրոբատներին, մարմնամարզիկներին եւ օդային կատարողներին։ Լսումներ ենք կազմակերպել նաեւ բալետի արտիստների շրջանում եւ այժմ արդեն ունենք մեր ընտրված արտիստները։ Ներկայացման կարևոր մաս են կազմում նաեւ երաժիշտները։ Ուրախ ենք նշել, որ բոլոր երաժիշտները, այդ թվում գլխավոր հերոսուհին, մենակատարը հայ են։ Միջազգային արտիստների խումբը իսկական տոն դարձրին երեխաների օրը լցված հույզերով ու հրաշքի հանդեպ հավատով։ Ամենահետաքրքիրը եղել է ծաղրածուն եւ շունիկը։ Շատ տպավորվել է, համը շատ զարմացած եմ։ Հավանել ես ներկայացումը։ Շատ, շատ եմ սիրում տենց տրյուկներ, ընդհանրապես ցատկեր։ Երբեք չէի տեսել սենց արտակարգ ներկայացում։ Հոկտեմբերի 24-ին կկայանա Տաշիր Արենայի հանդիսավոր բացման արարողությունը, իսկ հոկտեմբերի 25-ից կսկսվեն առաջին հանրային ցուցադրությունները բոլոր հանդիսատեսների համար։ Այցելուների տարբեր խմբերի, երեխաների, ուսանողների, բազմազավակ ու վետերանների ընտանիքների, ինչպես նաև խմբային այցելությունների համար նախատեսված է տոմսերի հատուկ արտոնյալ գների համակարգ։